Հիմա Նիկոլ Փաշինյանը մինչև վերջի պահը չէր ասում, չէ, ինքը գնալու է թե չէ։ Բայց ասել է ամեն դեպքում զորքը մի ուղարկեք, բանակը մեր պիտի ինտե չլինի, չնայած նախկին զորահանդեսներին մեր բանակը մասնակցել է Կարմիր հրապարակով, անցել է մեր զինվորական բանակի համազգեստով, դրոշով։ Հիմա Ալիևը զորքը ուղարկել է, ինքը վերջի պահին ասաց չեմ գնում։ Արդյունքում ստացվեց, որ Կարմիր հրապարակով անցնում է Յաշմա, ընդ որում Յաշմա է ուղարկել, սա հատուկ դիվերսիոն, հատուկ նշանակության զորամիավորում է, որը Արցախյան պատերազմում հիմնական բնական, այո, վիզ կտրողն է։ Այս Յաշմա է ուղարկել, այսինքն ստացվում է, որ Ադրբեջանն ու Հայաստանը մասնակցել են ասենց, Ադրբեջանը զորքն ա ուղարկել, մեկ էլ Նիկոլ Փաշինյանին, որ դրա առաջ խոնարհվի։ Իմիջիայլոց ասեմ, ցանկացած բանակ, որ անցնում էր, Մարիամ, Ադրբեջանը զորքն ա ուղարկել, բանը, ցանկացած զորք, որ անցնում էր, այդ երկրի նախագահ, ասենք Ուզբեկստանի նախագահ վեր էր կենում, կանգնում էր, երբ որ Չինաստանի նախագահը կանգնում էր, երբ որ իրենց զորքը անցնում էր, Թուրքմենստանինը կանգնում։ Հիմա, երբ որ Ադրբեջան